Արդյոք դա ենթադրում է, որ երբ որ առաջարկներ են փոխանակում Հայաստանն ու Ադրբեջանը, ինչ որ կտրուկ բաներ են տեղ ունեցել, որովհետև վերջին առաջարկություններում, օրինակ, մենք հետդդածը նկատեցինք, ինչ որ բան փոխել, փոխվել է։ Չէ, ոչ մի կտրուկ բան տեղի չի ունեցել, բանակցությունները փոխանակումը շարունակվում է եւ դրական առումով կարելի ասել, որ զարգացում կա, իսկ վարչապետի արձագանքը ավելի շատ կարելի է նաև զարմանք որակել, որովհետև հաճախ այդ հրետորաբանությունը դուրս է այն խոսակցություններից, այն փոխանակված փաստաթղթերից, թեզերից, որոնք որ տեղ են գտել։ Դա հաճախ անհասկանալի է։ Տեսեք, դուք առաջարկներում ասում եք, որ հետընթաց կա, նաև արձանագրում եք որոշակի առաջընթաց։ Ինչի մասին է խոսքը։ Ադրբեջանի պայմանագրի շուրջ առաջընթաց եք հետընթաց, հետընթացի մասին որովիցե բան ես չեմ ասել, ես ասում եմ, որ շարունակվում են եւ դրական կարող եմ գնահատել այդ խոսակցությունը, հա, ճակերտավոր այդ փոխանակումը։ Հետընթաց կա, հետընթացը էլ չէ, զարմանք եւ տարակուսանք կա այն հրետորաբանության վերաբերյալ, որի մասին վարչապետը իր արձագանքը տվեց։ Երբ որ խոսում է, որ խաղաղության գործընթացին հարվածում է Ալիևի հայտարարությունները, այս ֆոնում, այս մթնոլորտում դուք ինչպես եք առաջարկներ փոխանակում, երբ որ Փաշինյանը այս անգամ արձագանքեց յուրաքանչյուր հնչած տեսակետին Ալիևի եւ հակադրվում է, այդ դեպքում ի՞նչ խաղաղության բանակցություններ է գնում, ինչի մասին է գնում ընդհանրապես։ Խաղաղության մասին է գնում։ Բայց ի՞նչ, եթե ոչ մի բանի հետ համաձայն չեք, ինչի շուրջ է գնում։ Ինչի հետ է համաձայնվում։ Տեսեք, բոլոր այն թեզերը, այսօր նաև ես նկատեցի պարոն Օհանյանի ճեպազրույցից մի փոքր հատված, որտեղ նա ասում է, որ միայն Հայաստանն է, ինչ-որ բան, տրամաբանությունը երկ կողմ է, այսինքն կողմերը, հա, եկեք տենց օրինակ բերեմ, հա, կողմերը պարտավորվում են մի քայլ ամեն մեկը հետ անել, վերացական ինչ-որ օրինակ եմ բերում, և ամբողջ պայմանագիր և ամբողջ թեզերը, որոնք որ կան, դրանք վերաբերում են երկու կողմերին, չկա թեզ, չկա մի բան պայմանագրի մեջ, որ օրինակ վերաբերում է մի կողմին, օրինակ մենակ Ադրբեջանը պետք է այսպիսի քայլ անի, կամ մենակ Հայաստանը պետք է այսպիսի քայլ անի, երբ որ խոսքը գնում է զորքերի հետ կաշման մասին, խոսվում է երկակի երկկողմ հայլայինի մասին, երբ որ խոսքը գնում է ինչ-որ տարածքների մասին, որոնք որ միտեղ Հայաստանն է, միտեղ Ադրբեջանը, բոլոր թեզերը վերաբերվում է համ Ադրբեջանին, համ Հայաստանին, ոստի պարոն Օհանյանի ասածը ժամաբանությունից դուրս է, կրկնում եմ, չկա որևիցե կետ, որտեղ գրված է, որ այս պայմանագրով Հայաստանը միակողմանի պարտավորվում է, եւ այլ։ Զանգեզուրի միջանցքի մասին, տեսեք, Զանգեզուրի, ասեք։ Թող գործընկերոջս տա, տարբերից ինչ կար, խոսում եք, որ հետընթաց չկա, բայց ձեր թիմակիցներն էլ, հա, հայտարարեցին, որ 28-ը չի ճանաչում, դուք ասում եք միակողմանի ոչինչ չկա, դուք վաղուց այդպիսի հրապարակային հայտարարություններ եք արել Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին, բայց մեկ տարի անցել, հա, Պրահայի հանդիպումից հետո, բայց իրենք համառորեն, ինչպես Սարգիս Խանդանյանն է օրերս հայտարարել, չեն համաձայնում ճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ավելին նա ասել է, երբ որ ճանաչեն, մենք կստորագրենք խաղաղության պայմանագիրը։ Տեսեք, նախ դուք օգտագործում եք հետընթաց բառը, որը նշանակում է, որ ինչ-որ համաձայնություն է եղել, որից հետո հետ քայլ է ընթադրվում։ Երկրորդը, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության մասին անձամբ Ադրբեջանի նախագահ բազմիցս հայտարարություն է արել, հրապարակային արել է, նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի ներկայությամբ, նաև իր հարցազրույցների ժամանակ, եթե խոսքը գնում է 29,800 քառակուսի կիլոմետրի մասին, այո, բառացի այդ թիվը չի ասվել, և մենք սպասում ենք և ակնկալում ենք, որ դա նույնպես տեղի կունենա, բայց դրա բացատրությունը և պատճառները ադրբեջանական կողմի այն է, որ հստակ որևիցե այդ սահմանագծման, սահմանազատման առումով դեռ այդ հայտարարությունը իրենք, դա է պատճառը, որ իրենք զերծ են մնում դրա կոնկրետ թիվ հայտարարելու, մի գուցե դա պահում են ինչ-որ ձևով սակարկման կամ հետագա բանակցությունների համար, բայց ասել հետընթաց նշանակում է, որ ինչ-որ բան է եղել, որից հետ են կանգնել, իսկ ես կարող եմ ասել, որ կա պայմանագիր քննարկվող, որի կետերով մենք
առաջ ենք գնում այս պայդրությունը։ Իսկ ուսա չեն հայտարարում, որովհետև տարածքային մեծ նկարտումներն են, օրինակ օրը լսել Ալիևը հայտարարեց, որ Երևանը Երևանը եղել պատմական անարդարից խոսակցության մեջ նաև որ մենք խոսում ենք հայլային զորքերի հետ քաշման մասին, հիմա մենք կարող ենք նաև խոսել արձանագրել որպես փաստ հայլային հռետորաբանության, այսինքն Ալիևը խոսում է մի բանի մասին, որպիսի հակակշիռ ստեղծի այն նարատիվներին, որը որ մենք 30 տարվա ընթացքում ստեղծել ենք։ Բայց մենք ասել ենք որ Նախիջևանը Հայաստանն է, մենք ասել ենք որ Ղարաբաղը Հայաստանը, մենք ասել ենք որ գնալու ենք Բաքվում մեր թեխը մենք եւ ենք ասել ենք որ գալու ես Սևանում։ Մի խոսքով այդ բառապաշարի մեջ ենք մտել, բայց կրկնում եմ, կա գործընթաց պայմանագրային, որտեղ ամեն ինչ վերաբերվում է պայմանագրի երկու կողմերին, Հայաստանին եւ Ադրբեջանին հավասարաչափ։ Ընդդիմադիրները ծանոթացել են խաղաղության պայմանագրի կետերին եւ մտահոգություններ են հայտնել, ասելով որ մենք դրանից ոչինչ չենք ստանալու, միայն զիջումներ են լինելու եւ նաեւ Զանգեզուրի միջանցքին անդրադարձեք, որովհետեւ Էլի Ալիևը շարունակում է պնդել եւ նաեւ նոյեմբերի 9-ի փաստաթղթին է հղում կատարում, որին Փաշինյանը անդրադարձավ, այսինքն մենք յետենք կանչում մեր ստորագրությունը։ Ուրեմն ես չգիտեմ ընդդիմությունը, լավ ծանոթ չեմ թե ինչ է ասել, ես արդեն հանրադարձա որ պայմանագիրը այն բանի մասին է որ երկու կողմերը հավասարապես պարտավորվում են անել նույն քայլերը, ենթադրենք, հա, հայկական կողմը չպետք է խրախուսի ինչ որ մի գործողություն, որը միտված կլինի Ադրբեջանի նկատմամբ ագրեսիա, եւ նույն ձեւի Ադրբեջանը չպետք է խորախուսի իր երկրում մի քայլի, որը որ եւ ես չգիտեմ իրանք ինչի հետ են ծանոթացել կամ երևի կարդացել են, չեն հասկացել կամ հատուկ են դա անում, բայց պայմանագիրը որևիցե կետ չկա, կրկնում եմ, որտեղ նախատեսված է մի կողմի կամ Ադրբեջանի կամ Հայաստանի որևիցե գործողություն, այսինքն եթե ինչ որտեղ զորքը ինչ որ մեկը պետք է յետ քաշի, Ադրբեջանը եւ Հայաստանը միևնույն ժամանակ են դառնում։ Ոստի այդ խոսակցությունը դնում ենք ու։ Զանգեզուրի միջանցքի մասին խոսակցություն պայմանագրի մեջ կետ ընդհանրապես չկա ու չի կարող լինել։ Մենք ասել ենք որ այո, մենք հասկանում ենք որ Ադրբեջանը իր երկրից մի մասից մյուս երկրի մաս է տեղափոխվում, տեղափոխվելու համար ճանապարհում, ասել ենք որ պատրաստ ենք բացել բոլոր ճանապարհները իրենց համար, ասել ենք որ միգուցե հնարավոր ինչ որ թեթևացված գործընթաց լինի, որպեսզի իրենք կարողանան տեղափոխվեն, բայց կոնկրետ ինչ որ արտա տարածքային եւ այլն նման բան չկա։ Դրա մասին նաեւ խոսում է նրանք, ասելով այդ երեք հիմնական սկզբունքները, որոնք արդեն իսկ համաձայնեցված են Ադրբեջանի նախագահի կողմից Շարլ Միշելի ներկայությամբ, որի մասին եղել է հուլիսի 15-ին անցյալ տարվա հայտարարություն, որ իր երկրի իրավազորության տակ է լինում եւ այլն, եւ այլն, ոչ չկրկնեմ այդ երեք հիմնական սկզբունքները։ Ուստի դրա մասին այլևս եկեք չխոսենք, առավել եւս վարչապետը մի շատ հետաքրքիր ու շատ կարեւոր բան ասեց, որ եթե իրանք էլ են հանել, չէ՞, ադրբեջանցիները չեն ասում, դա մեզ արդեն էլ հետաքրքիր չի։ Այդ միջանցքը մենք Իրանով ճանապարհ ունենք, մենք ասում ենք, մենք պատրաստ ենք նույն տրամաբանությամբ տանք, կարծում եմ ավելի լավ պայման կլինի, որովհետև ավելի կարճ կլինի եւ ավելի հեշտ կլինի այդ ճանապարհը կառուցել երկաթուղային։ Դա նշանակում է, որ Ադրբեջանը հենց ճանապարհի խնդիր չի լուծում, այլ ճանապարհ իրան քաղաքական նպատակների համար է։ Ես չեմ կարող իրանց տեղը ասել, մենք ազնիվ ենք մեր որպես բանակցող կողմ, ես կարծում եմ մենք ունենք վստահության խնդիր երկու կողմ, երկստեք ունենք այդ վստահության խնդիրը, որով մենք հիմա զբաղվում ենք, այսինքն իրենք բնական է մտածում են որ ինչ որ տեղ մենք ենք ուզում ինչ որ բան ոնց անենք որ հետագայում ինչ որ քայլ, իրենք նույն բանն են մտածում մեր մասին։ Ես պետք է ասեմ, հայտարարեմ, որ Հայաստանը նման նպատակ չունի, մենք հաստատակամ ենք խաղաղության հաստատելու հարցում եւ տնտեսական նորմալ հարաբերություններ ստեղծելու։ Մինչ իշխանությունները խոսում են խաղաղության խաչմերուկի մասին, այն գծում են թղթին հանձնում եւ այլը, պարզ է որ Ալիևը պատերազմի է պատրաստվում։ Հիմա մեր հանրությունը որպես իշխանության ներկայացուցիչ ինչ կասեք, պատրաստ լինի նաեւ այդպիսի զարգացումների, հաշվի առնելով նաեւ երկուստեք ռետորաբանություն
իրականության այս կոշտացումը։ Իսկ կա ինչ-որ ազդակ առ այն, որ Հայաստանի Հանրապետությունը մտածում է, որ պետք է բոլոր պարագաներում մտածի, որ միայն խաղաղություն է լինելու, իհարկե ոչ։ Մենք բանակ ունենք, մենք բանակը զարգացնում ենք եւ հարկ եղած դեպքում մենք պաշտպանվելու ենք միջև վերջ, բայց մենք չենք պատրաստվում որևիցե մի երկրի վրա հարձակվել եւ որևիցե տարածքային պահանջ արդեն ասել ենք, որ որևիցե երկրի նկատմամբ չունենք։ Պարոն Սիմոնյան, Նիկոլ Փաշինյանի ելույթում կար մի այսպիսի միտք, որ Ադրբեջանից եւ Հայաստանից դուրս կան ուժեր, որոնք նաեւ խանգարում են խաղաղությանը, ում նկատումն է։ Ես չգիտեմ ու նկատվում էր վարչապետը, բայց ես նույնպես կրկնում եմ, որ իհարկե բոլորն են կուզենան համ խանգարել, համ մասնակից դառնալ, որովհետև յուրաքանչյուր ուժ, որը որ մտնելու է, մտնում է այդ գործընթացի մեջ, ունի իր շահերը և ունենալու է իր շահերը, դա բնական է, բնական է, մենք այդ ռոմանտիկ վերաբերմունքը, որ հայ աչքերի համար, մեր պատմության համար, մեր առաջին քրիստոնյա ազգ լինելու համար, այ տեսեք ֆրանսացիները մեզ սիրում են, իսկ չգիտեմ, ինչ որ ազգ մեզ չի սիրում, հեքիաթներ են դրանք բոլորը, իջեք երկնքից, չկա տես մենք, կան շահեր, այդ շահերը համընկնում են կամ չեն համընկնում։ Նա ում հետ չի համընկնում Հայաստանի շահը։ Դե գիտեք, ինչպես չես կարա ասես, այս պահի դրությամբ պայմանագրի մասին է։ Խաղաղության պայմանագրի մասով ես կարծում եմ, որ այն կողմերի համար, որոնք որ ուզում են Ադրբեջանի վրա լծակ ունենան, Հայաստանի վրա լծակ ունենան, իհարկե նրանք կուզենան առնվազն չակերտավոր լավ միջնորդ լինեն, որպեսզի իրենց լծակները Հայաստանի եւ Ադրբեջանի վրա ապահովեն։ Իսկ Հայաստանը եւ Ադրբեջանը, եթե երրորդ դեմքով այսպես ասած խոսենք, եթե մենք գիտակցենք, որ մենք կարող ենք եւ պետք է մեր հարցերը լուծենք, որպեսզի ուրիշների մեծ խաղերի մեջ չլինենք մանրադրամ, շատ խելաց։ Այսինքն բանակցեք, ինչի մասին խոսում էր այլևս։ Ես չեմ բացառում, որ ուղիղ բանակցություններն էլ կարող են տեղ գտնել, որովհետև մենք ուղիղ բանակցությունների դրական օրինակ ենք ունեցել, բայց իհարկե միջազգային հանրության ֆիքսումը նույնպես կարևոր բան է։ Մեկը մյուսին գերիների օրինակ 32 գերիի վերադարձը, դա եղել է ուղիղ խոսակցության հետևանք եւ որը որ վատ օրինակ չի, բայց մենք կրկնում եմ, եկեք չֆիքսենք, որ մեկը մյուսին բացառում է, հա, մեկը մյուսին չի բացառում, այլ մեկը մյուսին կարող է նաեւ օգնել, իսկ հիմա գնամ նիստը սկսեմ։